Արցախի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը նամակներ է ուղարկել Հայաստանում հավատարմագրված մի շարք երկրների դեսպանատաների, ներկայացրել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի փակման պատճառով Արցախում առաջացած հումանիտար խնդիրները, ինչպես նաև գազի և էլեկտրաէներգիայի մատակարարման խափանման բացասական ազդեցությունը մարդկանց առօրյա կյանքի և Արցախի տնտեսության վրա։ Ազգային ժողովում այսօր թեժ վիճաբանությունը եղել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը փակելու վերաբերյալ Հայաստան խմբակցության նախաձեռնությամբ խորհրդարանական լսումների ժամանակ։ ԿՊ խմբակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանը, որ բոկված ելույթ է ունեցել և ասել «Ով եք դուք արագ»՝ դալիճից պատասխան խոսքեր են հնչել և նիստվարող Սեյրան Օհանյանը հանդարտության և թեմայից չշեղվելու, չսադրելու կոչ է արել մասնակիցներին։ Ազգային ժողովի նախագահը ստորագրել է խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի լիազորությունները դադարած համարելու մասին արձանագրությունը։ Աղաջանյանը կշարունակի լինել ազգային ժողովի պատգամավոր։ Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ մեկնարկել են պաշտպան հայրենիաց ծրագրի մասնակիցների վարժանքները, շեշտը դրված է կրակային պատրաստության վրա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն Ալմատիում մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստին և հայտարարել է, որ Հայաստանի ու Եվրասիական տնտեսական միության միջև ապրանքաշրջանառությունն աճել է 90%-ով։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն հայտարարել է, որ Թուրքիան այնպիսի դժբախտություն ունի, որ Ամերիկայի ամեն մի դեսպան, որ գալիս է Թուրքիա, շտապում է մտածել, ինչպես կարող եմ Թուրքիայում հեղաշրջում անել։ Ըստ նախարարի, նա հավաքում է մյուս դեսպաններին ու փորձում խորհուրդներ տալ նրանց, նույնը ըստ նախարարի անում են Եվրոպայում։ Միացյալ Նահանգները համաձայնել է հեռահար ռումբեր ուղարկել Ուկրաինա, քանի որ Կիևը պատրաստում է գարնանային հարձակման անցյալ տարի Ռուսաստանի կողմից գրավված տարածքները հետ գրավելու համար։ Գերմանիայի կառավարությունը մտադիր է հավանություն տալ Ուկրաինային Լեոպարդ 1 մարտական տանկերի փոխանցման արդյունաբերական պաշարներից, մինչ այդ քննարկվում էր Լեոպարդ 2 տանկերի տրամադրումը, սրանք Գերմանիայի ամենաժամանակակից տանկերն են։ Եվրամիության արտաքին գործերի ու անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը Ուկրաինայի հարցով հայտարարել է, որ եվրոպացիները մշտապես բաց են ցանկացած բանակցությունների առաջ, բայց հակամարտության վերջ դնելու միակ միջոցը Ուկրաինային միջոցներ տրամադրելն է։ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը հայտարարել է, որ Անկարայի և Դամասկոսի միջև երկխոսության եռակողմ շրջանակը շարունակելու համար առաջիկա օրերին կհանդիպեն Թուրքիայի, Ռուսաստանի և Սիրիայի պաշտպանության նախարարությունների տեխնիկական պատվիրակություններ։